Այս պահին ևս քաղաքացիներն այստեղ հավաքված են, մենք մոտենանք եւ նաեւ նրանց հետ զրուցենք։ Բարև ձեզ, խնդրում եմ ներկայացեք։ Հեսրոպ Եղազարյան։ Դուք ևս եկել եք առավարության դիմաց ակցիայի։ Եկել եմ, սա այն ակցիան է, որ սա պետք է վերջի։ Վերջի սկիզբը լինի։ Այսպես չի կարելի։ Մի հատ ընդեն նայեք։ Ես հայտարարությունը 30 տարվա մեջ ինչի հասցրեցին ես ազգին, երկու հատ զոհում ես, պատերազմ սկսել, հայրենիք ես տալու, մարդիկ նստած ռեստորաններում, ուր այդ ընդդիմություն կոչվածը, կոչ եմ անում այսօր բոլորին ստեղ։ Սեպտեմբերի 2-ին են հանրավակրանք։ Ես մի բան կարող եմ ասել, գնա մերի, արի սիրեմ, հասկանում եք, սեպտեմբերի 2-ին այսօր հայրենիքը վարի հետ ու պատերազմի մեջ է, գոռում եք, սեպտեմբերի 2-ին էլ թողնի, արի այսօրվանից սկսի մինչև սեպտեմբերի 2-ը, արի տուն մի գնա, արի կոչ եմ անում հայ ժողովրդին, որ եթե սկան իրանց մեջ հայրենասիրություն կա, մարդկություն, հասկանում եք, ումից եք մոռանում, ումից, Սերժից Քոչարյանից, հայրենիք եք կործանում, այդ ձեր վրեժով, այդ ձեր ատելությամբ, ումից եք մոռանում, կամ ինչա նշանակում նստած եք տները, կամ ինչ ընդդիմություն, այսի ազգային ազատագրական պայքար պետք է լինի, այստե նստածներից մինչև մենք չազատենք, մենք մեր հայրենիքը չենք կարա փրկենք, այս ազգադավ իշխանություններից, հասկանում եք, այսօր պետք է ազգովի հավաքվես, դա պահանջես, տուն չգնաս, մինչև սրանք չհեռանան, այս դավաճանները, թուրք-ադրբեջանական ներկայացուցիչները Հայաստանի հողի, Հայաստանի իշխանության վրա, մեր թշնամիները, ումից եք վախում, թուրքից, ադրբեջանցուց, ինչից եք վախում, 44 օրվա պատերազմը ցույց տվեց, որ թուրիմացություն է, բախկոտներ, նրանք չկարացան կռվեին, մինչև սրանք չդավաճանեցին մեզ, հասկանում եք, 4 տարվա դավաճանության արդյունքում, ուր են կեթում, մեկա թուրքին հաղթելու ենք, մեկա սրանք ռադ են անելու, հասկանում ես, մի հատ անուն էին դրել, բայրակտար ազգ էին վախացնում։ Այսօր այդ բայրակտարները կարծես թե կրկին գործի են դրվել։ Գործի են դրել, այո, որովհետև այս իշխանությունը, որ դու ունես, դու չունես իշխանություն, դու ունես քո մեջքի վրա թուրք-ադրբեջանցիների կողմից նշանակված իշխանություն, քո ազգի դավաճանները, որոնք գոռում են, ինչ խաղաղության մասին ես դու գոռում, այսօր երեխա է զոհվում, այսօր զինվորներ են զոհվում, այսօր զինվորներ են վիրավորվում, դուք նստել եք ձեր տները, հա խորոված եք ուտում, արաղ եք խմում, կայֆեր եք անում, սևաններում եք լողանում, արա, հայրենիքի հարցը ինչ հանգիստ, կամ սա ինչ երաժշտություն է, երկու տուն այսօր դժբախտացած ա, դու երաժշտություն ես դրել, այդ երեխեքը չեն մեռել, խուլիգանությունից, դրսում ավարիայից, դրանք զովել են հանուն հայրենիքի, հանուն ինձ ու քեզ, հանուն ստե ամեն մեկի, խելքի գալու եք թե չէ, ու թող այսպես կոչված ընդդիմությունը հիմա չեկավ, ստե, դա ուրեմն թող իրավրեն, տապանակար դնի, մենք ստե ենք ու մնալու ենք, հայ ժողովուրդ, խնդրում եմ, ոտի կայնի, այսօր պետք չի որևէ մեկի կողքը կանգնել, այսօր պետք է կանգնել հայրենիքի կողքը, քո համար, քո համար, դու կորոշես քո առաջնորդներին, դու կորոշես քո երկրի իշխանությանը, ոչ թե ատելությամբ գնաք, մենակ նրանք չգան, սրան եմ ընտրում, խելքի արի ժողովուրդ, հայրենիք ես կորցնում, զավակներ, ինչ ես պատասխան տալու, 100 տարի հետո էլի երկելու ես, ուր է իր աստված, աստված քո հետ էր, դու իրան դավաճանեցիք, դու ընտրեցիր սրիկա ազգադավ, անհայրենիք տականքների, որոնք փողի համար դավաճանեցին քո հայրենիքը, քո երկիրը, սա իրանց հայրենիք չի։ Շնորհակալ եմ զրույցի համար։